Հունիսի 25-ին Երեգoyan Ջամու 8-ին Այգե Զորգյուղի բնակիշներից մեկը ոստիկանության តավուշի բաժնում տվել է հաղորդում, որ հունիսի 15-ից մինչև հունիսի 23-ն ընկած ժամանակահատվածում իր առանձնատան մուտքի դրան սողնակը բացելու մտել են տուն եւ ննջասենյակի ողջակալի ներքնակիտակից հապշտակել 1.660.000 դրամ։ Իհարկե ոստիկանները բացահայտեցին տան տիրոջը, որ ներքնակիտակ փող ողպահել ն ամենաապահով ձևը չէ եւ անմիջապես ձernարկեցին միջոցներ բնակարանային գողությունը ցայտելու ուղղությամբ Բաժնի քրիական հետախույզների օպերատիվ միջոցառումների նաև երկուցյան շնորհիվ հաղորդումից մոտ 2 ժամ անց գողությունը կատարելու կասկածանքով ձերբակալված Տուժա ցայգեձոր 27-րի հարևանուհին ընդունելով աղքան պատմեց, որ դերևս հուլիսի սկզբներին գտնվելով հարևանի տանը ներքնակի տակից տակի գողացել է նախ 200000 դրամ այնուհետև արդեն հուլիսի կեսերին իմանալով որ տանը մարդ չկա նա դրամփայտեսողնակը բացելու նույն ներքնակի տակից տարել է ևս 200000 դրամ սրան ից հետո էլ տարբեր օրերի միջև հուլիսի 23-ը օգտվելով տանտերերի անուշադրությունից եւս 5 անգամ արդեն սովորտեղից տարել է տարբեր չափի գումարներ։ Գինը պատմեց նաեւ թե ինչպես է ծaxsել գողոնը։ 620000 դրամ փոխանցել է իր բանկային քարտի հաշվին 47000 ը ձերբակալման ողին, մոտ ներ 100000 ը ողել էր իր։ Տանից մնացած գումարով մարել էր գյուղի տարբեր խանութ կրպակներում կուտակած ապտքերը։ Գինը ներկայացվել է Բերդի քնճական բաժին հանգամանքները նախաքննությամբ ողզվում են։ Ծանոթում։ Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա ծավալավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական տվյալների օրենսգրքով սահմանված կարգով։ Դատարանի օրինական ուժի մեջ, մեջ մտած տվյալ վճռը